Եկեք ժաշ տամ ես ձեզ տղա ասողի երեխու դագաղի մեջ։ Դուք ի՞նչ կլլերից տղա, ժաշ տամ ձեզ տղա ասողի մամայի պծի մեջ։ Էդ մորդ Սամոն ծծծնի, լեժում։ Ասենք Համոյին ինչ, Համոյին վիզը կտրելով ինչ ես անելու։ Խոսքի։ Հորս կլինն ա ուտելու, որ թուրքի մոտ նվեր ա տվել։ Մորդ պուցը ծծծնեն, ինչքան տղա կա։ Ով լեժ քո հետ կա, հիմա էլ եմ ասում, այ բոզի տղա։ Տանդ երեխուն առավոտ քունելու եմ։ Սամոյով, Նարեկով կուրսի են, տանդ երեխուն ծծծնելու եմ։ Տանդ երեխեն վաղը կլլերիս ա հագնում։ Ժաշ տամ պապայիդ վրա, վաղը լեժ եմ ըլլելու, լեժից է նկարը գցելու եմ։ Հանկարծ դու ինչ չտեսար, տանդ երեխուն ծծծնի Համոն, ցեղիդ երեխուն, ախպորդ կնգա երեխուն ծծծնեմ դագաղի մեջ լեժում։ DJ քնած չես։ Քունեմ հորը դագաղը։ Համոն որում է ձայնանում է, մի թողեմ խոսամ։ Կարաս թուրքի վիզ կտրես։ Արա այն ինչ կլիրես այն, կարա գնա թուրքի կլիր ծծի նվեր տա։ Դրա մորը դրա համար եմ ծծծնում, սկռիները մոտս է։ Բոզի տղա, արա, տանդ երեխուն ծծծնեն, ինչքան լավ տղա կա էդ։ Ով է քեզ լավ տղա է ճանչում, ես նրա մոր գերեզմանը քունեմ։ Արա, անգերս ներքևն ա, արաղ չեմ էլ ուզում խմեմ, քունեմ սրանց պանտի լավը։ Պապիրոս չունեմ, ներվային վիճակը։ Արա, մի կոնցիցիոն հա նոր։ Սոսկի ինչ է դաբիցը, նմասենք սարքեք հոգեկան հիվանդ հա մարդկանց։ Հա դե բոզի տղա է ինքը, թուրքերի ախպերն արա։ Արա թուրքին նվեր տվողի մորը ես ծծծնեմ։ Թուրքի հետ ախպերություն անողի տան երեխուն ես ծծծնեմ։ Ձեր երեխեքին քունեմ։ Էդ 117 տանը ցեղի երեխուն լեժում ծծծնելու եմ, դու ամպերին լույս է բացվի։ Սամոն մորդ քունելու է ատե։ Մինիմում, որ Համոն արել է, քֆուր անում, չեք ուզում մի նայեք։ Պրոստը մի նայեք, թերթեք անցեք։ Ուրիշ ինչ կա Համոյի հետ կապված։ Քֆուր արե ախպեր, թերթեք անցեք, մի նայեք։ Մի դրա համար է։ Արա կլիրս կերել ա թերթի, հակար չեկան ինձ վաղը տենան, ես իրանց անինքնասեր ցեղի երեխեքին ծծծնեմ։ Պրոստը Ես իրանց անինքնասեր ցեղի երեխեքին ծծծնեմ վաղը չեկան։ Այ բոզի տղա, Համո ճարել է մեկից մեկը, ղախպի տղա։ Քո նման թռած բոզի տղեն, որ թուրքի մոտ նվերներ ա տալի, մամայիդ գերեզմանը ծծծնեմ, ազգիդ բալեքին քունեմ։ Էդ 117։ Քեզ տղա ասողի մոր գերեզմանը ծծծնեմ։ Դու էն բոզի տղեն չէիր, Լյովա, էն բոզի տղեն չէր, որ մոր ասում էր, ես ղախպի տղունից նա, հելում ասում էր, Համո ախպեր, դե կոնտրոլի տակից հելել եմ դուրս։ Էս էդ բոզի տղեն չի։ Հիմա նայ, ժողովուրդ։ Դուք, Ապրես, Կարոլ ջան։ Ես ասեցի, ինչի ինչից հետո է։ Հիմա որ դուք ասում եք երեխա կրպել բանը, ինձնից Դու ձեր երեխեքին ծծծնեմ, էլի եմ ասում։ Որ ձեր նման բոզի տղեկը մտնում է ստե արա, ձեր մոր գերեզմանը ես ծծծնեմ։ Ամի նայ, եթե մեկին ասում ես մորը, Առանց ծծծնի մորը, ինչի ասում։ Քո տանջան, քո տանջան հեռախոսի հետևի երեխուն ծծծնեմ։ Ձայնությունից ինչ ասես, բերնիցդ գալիս է։ Բայց իրականում չես կարա դու ապացուցես, որ կարաս երեխա բերես համոյ դեմ։ Չէ, ես իրանց երեխեքին կծծստեմ, որ ինձի խլեշ արե։ Համո։ Չես Ես իրանց երեխեքին կծծստեմ, որ ինձի խլեշ արե։ Էլ է մեծ հաճույքով ոռին ճաշ կտամ իրանց երեխեքի։ Կլինես ձեզ լավ տղա ասողի մամայի գերեզմանը։ Ապրես Կարոն ջան։ В общем, լավ, ստե մուտիդ մի կերեք երեխական տիկտոկային հարց լուծողներ։ Բոզի տղա են, արա, արա ով Լյովի մոտ գրում է, ես նրա երեխուն ծծստեմ, տղակակ ելեք դեմս, քունեմ ձեր մեռելը։ Ծծստեմ ձեր եղած չեղածը։ Բոզի տղեկ։ Հիմա ես քեզի հարցիդ հարցով ասեմ, ճիշտ ա թե չէ։ Դու ծնողներ ունես Ադրբեջաները գրի էլի ախպերական։ Հեր, մեր ունես նկատ Արա մորեդ քունեմ, ով Լյովի մոտ հիմա հարց ա տալի։ Տանը երեխուն համոն ծծստում ա, դու գնացի ճիշտ սխալ ես յոգում։ Ժաշտամ տանը երեխու դագաղի կռիշկի վրա։ Ճիշտ ես համարում մարդու հոր մահացած հոր նկարը բռնեմ։ Հմի տղայա չի կարում ասենք բռնի, որ բռնի հաստատ բերանները ժաշ կտա հաստատ։ Դա դի կարում ես մի պա պատկերացնես քո վրա, քո հանգուցյալ հոր ախպեր նկարը դնեն բռնեն։ Այդ քո հարցին այդ հարցով դու էդի ճիշտ ես համարում։ Կլինես ձեր փախած բոզի տղա մամաները։ TikTok-ով լավ տղա եք դառը, ծծստեմ շտե ով լավ տղա կա։ Մարդուն բերում հասցնում եք այդ աստիճան։ Արա լսի է։ Ինձի ով որ քո համար տարեք խփել, հա, ես նրա մորը ծծստեմ, հասկացալ արա, այ բոզի տղա։ Դու ինչ կապ ունես գողերի կլիրը պապա ծծի տկի մամայի տերեսի։ Պրովոկացիա են անում, գրում են, որ մի բառը ավել ասի, մեկը պակաս ասի։ Դուք մարդու սպեցիալնի հրահրում եք, արա, բերում եք։ Արա սրանք բոզի տղա են, շռի վրեք նրանց առաջ կունեմ սրանց, մորներդ քունեմ էլի եմ ասում։ Զապիսներն է մոտս կա, հեսա գցում եմ արա, սա այդպես էլ եմ գցելու այս էֆիրը, որ ձեր երեխեքին ծծստող է համոնը այդ զրոյական բոզի տղեկ։ Հելե կարա տղա չկա, այդ մորները ծծացնեմ։ Հիմա ասում եք երեխան ինչ կապ ունի, այդ ավտոս վարողը ժամանակին երեխա է եղել, ու կարող է վարողը հիմա էլ է երեխա։ Ժողովուրդ, մի էլի այդ разбորտեկի մեջ մտեք։ Երեխայի սա Կլինես պապա ծծի, խի մամա երեխուց ինչով է տարբերվում, այդ որ գլա երեխան ինչ տարբերություն, մամայի դագաղը ուրեմն քուն է, երեխան ինչ մի տարբերություն։ արեք։ Էդի լավ բան չի։ Կլինես ձեր երեխեքը ծծեն ուրեմն։ Երեխուն չափանիշ մի սարքեք։ Երեխա կա դատախազը դառնում է երեխա հանցագործ, երեխա կա երաժիշտ։ Քունեմ ձեր ապրածն ու չապրածը ես։ Պրոստը տես մարդուն ինչ վիճակ եք հասցնում։ Դիտավորյալ եք անում, ինչ է, տղա է էլի։ Ձեր հացով է, ձեր ջրով։ Արա ոնց թե տղա է, ես մորը ծծստողն եմ արա սաղ սեղե։ Բոզի տղա գնում Նիկոլի կլին էի ծծում։ Նիկոլի նման բոզի տղա եմ ծծս է գաղութից փախել ա։ Քունեմ ձեր ապրածը, ձեր օրեղածի վրա ես ժաշտամ։ Քունեմ ձեր եղածն ու Գիվի։ չեղածը։ Գիվի մոդերս պորնի։ Պորնի մոդերս ախպեր, չեմ ուզում ամուն ներմայնանա։ Կլինես ձեր են ապրած, ձեր մամաների դագաղը քուն է։ Պորնի մոդերս։ Ով եք դուք այ բոզի տղեկ։ Ով եք դուք ձեր կյանքով մեկ։ Էլը քունեմ ձենը աշխարհը հասնում։ Դիտավորյալ են անում, փագի քունի դառնում։ Կլինես ձեր մեռելները ծածեն։ Համո, ուզում ես քնի հանգստացի, վաղը տեղ ունես հետալու։ Արա չէ, ընկեր, արդեն ներվային վիճակը կանի, ժաշտամ ես սրանց մեռելների վրա։ Զրոյական, քու էլ երեխու ծծցնեմ, քո համար պասու պիտի լնողի մոր պծին ծծցնեմ։ Ղարաբաղցի արմիկա ժաշտամ մեռելի դագաղի թռիչքի վրա։ Քսուվ մորը դագաղը ծծցնեմ, քո հարազատների երեխեքին էլ հետ է, էդ 117։ Մորդ լեժում ծծցնեմ։ Ապրես Գիվի ջան, ապրես ախպերս, մեր հարազատ։ Ապրես ախպերս։ Կլինես ձեր եղած չեղածները ծծեն, ով եք այ բոզի տղեկ։ Ով եք դուք ձեր կյանքով մեկ, քունեմ ձեր մեռելը։ Գիվի Ով երկուսն ա, արա մեկն ա, հե։ Չի անում, ախպեր, մի գրեք, գրած է էդմա բլոկ։ Մի արեք, ախպեր։ Այն քունն էլ ա թռե արա, գյոթս ա խառնվել ա իրար արա։ Ոչ կարում ես քնես, ոչ անում ես։ Կլինես սրանց մորքուր երեխեքը ծծեն։ Ժաշտամ ձեր պապայի վրա, դուք ով եք արա ձեր կյանքով։ Այ բոզի տղեկ, ոչ թե կանա գողական բաները աբսուրդի տանեք, ով ինձ խփեց։ Գողերը ձեր մորը քունեն, ստե որ աբսուրդի տարեք գողերի խոսակցությունը, կամ գողերի վիդեոյա տվել։ Ժաշտան գողերը ձեր մամաների պծերի վրա, ձեր հերերին։ Թե բոզեր են էս բան արի, ժաշ կտան վրեքներդ գանդոնի բալեք, խլուկ պետք քունեմ ձեր եղած չեղածները։ Ծծստեմ ձեր եղած չեղածների բերանը, ձեր մամայի գերեզմանը, քուեն ինչ կլի հեսա, մեկը քուենի ասածով մարդ կանա խպի, ժաշտամ քուենի տան բերանը։ Առուշ, լավ տղեկ ասում են, պծի ասած ասնավանի չի։ Բա հիմա բոզերը ասում են պուցե մեզի վիդեո, տո ժաշտամ էդ պծի եղածի երեխու բերնի մեջ։ Ես ունեմ լուրջ, լուրջ բազարների մեջ շատ լուրջ։ Դաժե էլի, որ Բոզեր կբռնեն Երևան մերների հատատ կծածածնեն։ Քունեմ ձեր մեռելները։ Ժաշտամ ձեր եղածների վրա։ Դաժե եթե իրականություն էր ասում գուցե, որպես վկայական ինչ-որ մի բան, չէր ընդունվում ախպեր տղերքի կողմից։ Ասում են ախպեր պծի ասած։ Քուենի տան երեխուն ծծծածնեն, ինչքան լավ տղա կա։ Չոբան քարա ով տուժել է, ծծծածնի քուենին է հովանավորներին է վրից։ Առանց ծծծածնի մամայի դագաղը, Մարգարյան դառար, Մարգարյանը հորը դագաղը քունի։ Այն Մուրկա երգը որ կա, տես Մուրկային բան են անում, ռեստորանում խփել են այդ պծին, որ այդքան կռուգի մեջ ա եղել բան էլի, բայց խփել են քերոբները Մուրկային։ Դուք երգը դաժե լսում եք, բայց չեք հասկանում ինչ ա։ Պծի ասածը դարեր ի վեր ախպեր ասնավանի չի եղել, խեք խառնես աղ իրար։ Որ դուք դատարան Առանց ծծծածնի մամայի կաածը հիմա էլ դառակ, բոզեր գողերից ֆրացի կաածը դառակ, ես ձեր ածը երեխեքին քունն եմ, Նիկոլի երեխու բերնի մեջ, ով որ ածը կա, ժաշտամ ես ձեր ածը վրեն։ Ամո, արա գիվին բեսամբ մոդերոմները քունեմ։ Հա գիտեմ ախպեր, իմ մոտ էլ էր օդից բռնում։ Ածին էլ բլոկես չեն հասցնում դրեն։ Կլինես սրանց, արա սրանք եկել են սայթ բլոկելու։ Ժաշտամ ձեր պապայի վրա, ստե համոն միշտ փող ա բռնե ու մտելու ա բռնի։ Ով ստե աբիժնիկա որ համոն փող ա բռնում, տրա մոր դագաղա համոն ծածածնի։ Ալալա լավ մոդեր ա գիվին։ Արա լեզուս ծածածնի մամայիդ։ Գիվի աղբոր պես որ չներվա։ Արա բոզի տղա, բա որ դուխ ունես զրոյական էջով խես գալի, տունը ծածածնեմ։ Ցեղի երեխուն քունեմ։ Համոյի մոտ մոդեր ես։ Հա չէ, պեչիս թե ես բլոկում եմ։ Թող դե ծածծա։ Ապրես, այ տենց փագի գնա ամոյի մոտ, մի թող կարդա։ Գիվին մոդեր տուր։ Գիվին մոդերը։ Ժաշտամ ես սրանց մամայի դագաղվի կռիշկեկիմ։ Այդ բոզի տղեկ, դուք են բոզի տղեն չէի կարա որ Նիկոլի կլիրը պաչելը վազում էիք։ Էս մի տղեն, այ գանդոնի բալեք Նիկոլ կարացա տռուսիկով լարի գաղութից։ Քունեմ ձեր աբրածը, հելը էտը զռամցեք խառնում։ Ստով լավ տղա լիֆտերում խլեցել եմ, թափ եմ նրա մոր պծի մեջ։ Էլի։ Գնացենք ճայ, ավտոն որդե, ճամփեն որդե, մաման համր լնայ աղբեր։ Արա տրասը որդե, այդ ճայիճը որդե։ Կլիգե սրանց պապաները հատիկ առ հատիկ։ Դոգը ձեր մորը ծածածնի, ճիշտ էր էլի անում որ ձեր մորը քունում էր։ Պրոստը ուղեղիդ մեջ չի մտնում, հələ ճամփեն որդե։ Դե բոզի տղեն քաշե գնացեք, կլիգես իր աղավիկ բոզի տղա մաման ծծի, ապրես աղբրես։ Ոչ մի ձև չես կարա, կոմպյուտերով դաժե չես կարա բան անես։ Նայեք, նայեք, հեսա շամշանը շուռ կտա ճամփեն նայեք որտե։ Խոսում է, նա խոսում է, ինչ ասում արա։ Իրեք Մորը դա գաղացածս եմ, վլե այդ հարութ, վլե հարութ գրացի։